Դուք դիտում եք Առավոտյան լուրերը, ձեզ հետ է Լիլիթ Թումանյանը, բարև ձեզ։ Ժամի գլխավոր նորությունները համարոտ։ Համացանցում տեղեկություն է տարածվել, որ ադրբեջանական զորքը մտել է ներքին Խնձորեսկ գյուղ եւ պահանջել ազատել այն։ Նյուզ.am-ի հարցմանի պատասխան գլխավոր շտաբը հայտնել է, որ տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Ձյուն է գալիս Արմավիրում եւ Սարավան Զանգեր կոչվող հատվածում սառցակալած են Գեղարքունիքի մարզի ճանապարհները։ Վարդենյաց Լեռնանցքում բուք է այն, փակ է բեռնատարների համար, դժվար անցանելի է մյուս մեքենաների համար, փակ են Ամբերտ ամրոց եւ Քարիլիչ տանող ճանապարհները։ Ստեփանց Մինդալաշ ճանապարհը բաց է ռուսական կողմում, կակուտակված մոտ 405 բեռնատար։ Ջո Բայդենը ներկայացրել է ԱՄՆ արտաքին քաղաքականության նոր կուրսը՝ հակազդել Ռուսաստանին եւ դադարեցնել պատերազմը Եմենում։ ԱՄՆ նախագահի խոսքով Միացյալ Նահանգների գլխավոր մրցակիցը Չինաստանն է, բայց պատրաստ են գործակցել նաեւ նրա հետ, եթե դա համապատասխանի Ամերիկայի շահին։ Պենտագոնը սպառազինությունների սահմանափակման պայմանագրի երկարաձգումը համարում է ռազմավարական կայունություն ապահովելուն ուղված ռուս-ամերիկյան գործակցության միայն առաջին քայլը։ Անգլիայի պրեմիեր լիգայի 22-րդ տուրում Չելսին 1-0 հաշվով առավելության է հասել Տոտենհեմի նկատմամբ։ Այս հաղթանակից հետո Չելսին 36 միավորով 6-րդն է մրցաշարային աղյուսակում։ Եվ այսպես, այս եւ այլ լուրերի մասին առավել մանրամասն նշեմ, որ Պենտագոն այցելած Բայդենի ելույթի վերաբերյալ խոսենք առավել մանրամասն, կանգ առնենք հիմնական դրույթների վրա, իսկ մինչ այդ եւս մեկ անգամ հերքումը Facebook-ի հայկական տիրույթում հայտնվել է տեղեկատվություն այն մասին, որ ադրբեջանական զորքերը մտել են ներքին Խնձորեսկ գյուղ եւ պահանջում են ազատել այն։ Նյուզ.am-ի հարցմանի պատասխան գլխավոր շտաբի տեղեկատվական վարչության պետ Սամվել Ասատրյանը հայտնել է, որ նման տեղեկատվությունը չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբը հերքում է Facebook-յան հայկական հատվածում տարածված տեղեկությունն այն մասին, որ ադրբեջանցի զինվորականներ են նկատվել հայկական ներքին Խնձորեսկ գյուղում։ Մենք կշարունակենք հետևել իրադարձությունների զարգացմանը, քանի որ բազմից են տեղի ունեցել այնպիսի դրվագներ, որտեղ պաշտոնական հերքումը այնուհետև պարզվել է, որ համապատասխանում է իրականությանը։ Այդ նույն ընթացքում Ադրբեջանի կառավարությունը շարունակում է կոպտորեն խախտել մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից գերիների հարցով միջանկյալ միջոցների պայմանների կատարումը։ Այս փուլում ՄԵԴ-ը արդեն քննարկում է հարցը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտե տեղափոխելու հնարավորությունը։ Այն տարվում է դեպի քաղաքական մարմին, նաև հիմք ընդունելով այն հանգամանքը, որ Ադրբեջանը շատ վատ է համագործակցում կամ առհասարակ չի համագործակցում դատարանի հետ եւ չի տրամադրում տեղեկատվություն մեր գերիների մասին։ Եթե Ադրբեջանը գերիների վերաբերյալ ուղարկում է որևէ տեղեկատվություն, ապա դրան բավականին կծկտուր են եւ ոչ ամբողջական, առանց մանրամասների։ Սակայն այս ընթացքում էլ Ադրբեջանը փորձում է միջազգային հանրության մոտ ստեղծել պատկեր, որ հայկական կողմը պատերազմի ընթացքում իբրև թե վարձքանների է մերել, նրանց տալով ահաբեկիչների պիտակավորում։ Մանրամասնում է Լուիզա Սարգսյանը։ Արցախյան պատերազմի հետևանքով գերինկած մարդկանց շուտափույթ վերադարձի պահանջի գործընթացը շարունակվում է։ Շարունակվում են դեպքերի ուսումնասիրությունները եւ գերեվարման նոր դրվագների հայտնաբերումը, որոնց առնչությամբ հայկական կողմը անմիջապես դիմում է Եվրոպական դատարան։ Կա պահանջ, հարցը տեղափոխել վերջնական վճիռների եւ որոշումների կատարման գործընթացը վերահսկող մարմին՝ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտե։ Թեմայի առնչությամբ մակում արդեն առկա է հստակ ձևավորված մասնագիտական մոտեցում առայն, որ Ադրբեջանը անհարկի ձգձգելով գերիների հայրենադարձությունը թույլ է տալիս մարդու իրավունքների խախտումներ։ Նման մոտեցում ցուցաբերեց նաև Եվրոպական միությունը, սակայն միայն դրվագային անհրադարձ կատարեց։ Այսինքն վերջինիս անհրադարձը վերաբերում էր բացառապես խծաբերդի դեպքերին։ Այս ամենից զատ Ադրբեջանը շարունակում է չհամագործակցել գերիների մասով։ Այս առնչությամբ իրավական ուղի հասարակական կազմակերպությունը փաթեթի է սպասում Եվրոպական դատարանից, քանի որ ավելի վաղ նա դատարանին ցույց էր տվել ադրբեջանական կողմի պասիվությունը և մի շարք իրավունքների խախտումներ։ Եվրոպական դատարանին ցույց տվեցինք, որ Ադրբեջանը միտումնավոր հակցնում է տեղեկատվություն դատարանից, ձևական առումով ցուցադրում է համագործակցություն,
իրականում չի համագործակցում եւ չի հարգում դատարանի մանդատը, իր տիրապետության ներքո եղած տեղեկատվությունը չի տրամադրում դատարանին, որպեսզի չնպաստի իրավունքների իրականացմանը։ Եվ առնվազն տեսանյութերով, դրվագներով մենք դատարանին ցույց տվեցինք, որ բոլոր անձինք նույնականացված են, բայց ներկացվում են որպես չնույնականացված անձինք, եւ խնդրեցինք հավելյալ պահանջել Ադրբեջանի իշխանություններից, թե ինչ քայլեր են ձեռնարկում տեսանյութերում առկա անձանց նույնականացնելու համար, եւ եթե անգամ կա անունների տարբերություններ, պարտավոր են դատանի ներկայացնել այն ցուցակը անունների, որոնք ըստ ադրբեջանական տեղեկությունների ներկայացված են տեսանյութերում։ Այս առնչությամբ Եվրոպական դատարանը հարցը վերցրել է իր վերահսկողության ներքո։ Հունվարի 22-ին տեղեկացանք, որ երկու լիբանանի քաղաքացի, բայց ազգությամբ հայ, Հակոբ Աբրահամովիչ Թերզիյանի եւ Հակոբ Ջահիրյանի դեմ, որոնք գերի են Ադրբեջանում, հարուցվել է քրեական գործ։ Ըստ հակառակորդ կողմի ԶԼՄ-ներում տարածած տեղեկությունների, ահաբեկչության, սահմանի ապօրինի հատման, զենք կրելու եւ այլ շինծու հանցագործությունների հոդվածներով, եթե համեմատություն անցկացնենք, ապա Ադրբեջանը փորձում է հայելային պատկեր ձևավորել միջազգային հանրության աչքերում։ Երևի հիշում ենք այն ադրբեջանցի ահաբեկիչներին, Ասկյարովին եւ Շահբազ Գուլիևին, որոնք դատապարտվել էին 2014 թվականին ՑՄահ ազատազրկման, Լեռնային Ղարաբաղի սահմանները անօրինական հատելու, լրտեսության, զենքուզինամթերք կրելու, առևանգման եւ սպանության հոդվածներով, որոնց էլ ի դեպ հայկական կողմը վերջերս հանձնեց Ադրբեջանին։ Հրահանգավորվեց եւ առևանգվեցին մարդիկ, որպիսի դառնան ապացույց ադրբեջանական թեզերը հիմնավորելու համար։ Դրա տակ կարծում եմ որևէ հիմնավոր տեղեկատվություն չկա, բարեբախտաբար այս գործերը գտնվում են նաև միջազգային դատարանների քննության ներքո, ադրբեջանական քննությունները հուսալի եւ արժանահավատ չեն, դրանք վերջնական չեն, դրանց առնչությամբ կա եվրոպական վերահսկողություն, եւ վաղ թե ուշ Ադրբեջանը ստիպված է լինելու դատական ակտի փաստերի հետ հաշվի նստել, իսկ այդ փաստերը վստահորեն արձանագրելու են, որ մենք գործ ունենք գերեվարված քաղաքացիական կամ զինվորական անձանց հետ։ Հոդվածների մասով մեկնաբանությունները միանշանակ լինել չեն կարող, քանի որ ստացված տեղեկատվությունը միջնորդավորված է։ Այդ մասին խոսվում է բացառապես ադրբեջանական մամուլում, իսկ մենք ունենք դեպքեր, երբ ադրբեջանական մամուլում ահաբեկիչ կամ ռազմական հանցագործ պիտակները անհիմն են եղել, քանի որ նույն վերոնշյալ պիտակ կրողները գերու կարգավիճակ են ունեցել եւ հայրենադարձվել են։ Այստեղ խնդիրը ավելի քաղաքական է եւ հանրային տրամադրությունների վրա ազդելու նպատակի հետապնդում չեմ կարծում, որ հաջողություններ արձանագրվելու են իրավական գործընթացներում Ադրբեջանի կողմից, որպիսի կարողանան իսկապես համոզել, որ գործ ունեն հանցագործների հետ։ Լուիզա Սարգսյան, Մարի Մանուկյան, ԱրմՆյուզ։ Շարունակում ենք թողարկումը։ Ես հիմա կընթերցեմ ձեզ մի հայտարարություն։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն մի քանի օր առաջ հայտարարություն տարածեց, այդ թվում նաև Facebook-յան սոցցանցում գրառում կատարեց, դրանում ասվում է. Քննություն է տարվում պարզելու Facebook.com սոցիալական կայքի օգտատիրոջ կողմից իր անձնական կայքեջում առերևույթ բռնության կոչեր պարունակող հրապարակում կատարելու դեպքի հանգամանքները հունվարի 14-ին սոցիալական կայքում պարզելու համար։ Տիգրան Գևորքյան անհատական տվյալներով գրանցված օգտատերը իր կայքեջում բռնության կոչեր պարունակող հրապարակում է անում հետևյալ բովանդակությամբ, այնուհետև Քնչական կոմիտեի հայտարարությամբ սկսվում է մանրամասն մեջբերվել ամբողջ գրառումը, բառացի բոլոր կետադրական նշաններով հանդերձ։ Վերջում քնչական կոմիտեն հավելում է. Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 226.2 հոդվածի, այն է, բռնություն գործադրելու հրապարակային կոչերը, բռնությունը հրապարակային օրեն արդարացնելը կամ քարոզելը առաջին մասով։
որը 2021 թվականի փետրվարի 2-ին ստացվել է քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ավան նոր վարչական շրջանների քնչական բաժին եւ ընդունվել վարույթ։ Կատարվում է նախաքննություն։ Հիմա շարունակությունը։ Այդ գրառման տակ բավականաչափ մեծ քանակի 100-ից ավելի մեկնաբանություն կա, դրանցից մի քանիսը ձեզ համար կընթերցեմ, որովհետև դրանք շատ տրամաբանական հարցեր են, որ առաջանում են։ Օրինակ, բայց Հայաստանի Հանրապետության շահերը դավաճանողին մահ չի հասնում ըստ քնչական կոմիտեի, ով համաձայն չի հետևյալ ձևակերպման հետ՝ մահ Հայաստանի եւ հայրենիքի դավաճաններին։ Հաջորդ մեկնաբանությունը. Բա հայրենիքի դավաճանների հարցով երբ եք քննություն անցկացնելու, հատկապես դրանց մեջի գերագույնի հարցով։ Հաջորդը. Իսկ արդեն պարզվել է, թե ովքեր են հանցավոր ենթադրյալ արարքից դուժած դավաճանները։ Ճիշտ կլիներ հանրությանը ներկայացվեր նաև սպառնալիքի ենթարկված խեղճ դավաճանների անունները։ Եվ վերջում ամենակարևոր մեկնաբանությունը. Շնորհակալություն, որ հրապարակեցիք օգտատիրոջ ստատուսը, գրեթե հավարյա ոչ մեկ ծանոթ չէր, չկա չերիք առանց բարիք։ Այստեղ շատ կարևոր նկատառում է. Առհասարակ քարոշչության կանոններից մեկն է չմեջբերել, այն էլ ամբողջությամբ, այն գրառումները եւ հայտարարությունները, որոնք որ պարունակում են հանցանք։ Նույնը օրինակ վերաբերում է ադրբեջանական գրառումներին, որոնք մենք չենք մեջբերում, այսինքն չենք ուզում տարածել դրանք։ Ինչ է անում քնչական կոմիտեն։ Ամբողջությամբ տարածում է տար առ տար, վերարտադրում է այդ հայտարարությունը։ Հիմա այստեղից ես ունեմ երկու եզրակացություն։ Կամ սա հանցավոր տգիտություն է, կամ ինչ ինձ օրինակ ուրախացնում է, քնչական կոմիտեում կան մարդիկ, ովքեր որ չկարողանալով պաշտոնական դիրքից ելնելով արտահայտել սեփական հանձնական կարծիքը, ենթատեքստով սատարում են հոգեպես այս պրոցեսին եւ գուցե համաձայն են ամբողջ տեքստին։ Հակառակ դեպքում ինչու պետք է ամբողջությամբ այն տեղադրվեր։ Եվ հիմա անդրադառնանք այդ չարաբաստիկ հոդվածին, 226-րդ կետ երկրորդ հոդված, բռնության գործադրելու հրապարակային կոչեր։ Այսպիսի կոչեր Facebook-յան սոցցանցի հայկական դիրույթում վերջերս շատ-շատ են։ Մեկը չէ, երկուսը չէ։ Եվ այս հոդվածով բազմաթիվ ընկերներ ունեմ, որոնց նկատմամբ քրական գործեր են հարուցված, եւ նրանցից մեկն է իմ ղեկավարը, քաղաքական հասարակական գործիչ Միհրան Հակոբյանը, ում այսօր հենց հրավիրել եմ տաղավար, որպեսզի փորձենք հասկանալ այդ ինչ հոդված է, որով պաշտպանվում են դավաճանները։ Բարի լույս, պարոն Հակոբյան։ Բարի լույս, Տիգին։ Դուք անցնում եք քրական գործերից մեկով եւ ձեր նկատմամբ նույնպես այդպիսի հոդված է կիրառվել։ Դա հայտնի թուրք ներելու հոդվածն է, որ անցած տարի ազգային ժողովը ընդունեց այդ օրենքը, որով պետք է փորձեն այլախոհների նկատմամբ որոշակի միջոցներ կիրառել, այլախոհներին զրկել խոսքի իրավունքից, սահմանափակել խոսքի ազատությունը եւ ընդհանրապես ստեղծել վախի մթնոլորտ։ Եվ անցած տարվա վերջից սկսվեց դա արդեն կիրառվել։ Օրինակ Նարեկ Մալյանի նկատմամբ մեղադրանքը, որ առաջադրվել է, նրա համար է, որ նա փողոցում գոռացել է մահ դավաճանների, ընդհանեն մահ դավաճաններին, հա։ Երևի թե վերջին 5000-6000 տարվա ընթացքում աշխարի բոլոր ժողովուրդներն այդ բառակապակցությունը օգտագործում են մահ դավաճաններին։ Եվ որը մեկի մոտ հարց չի առաջանում, ինչու մենք պետք է պաշտպանենք դավաճաններին։ Չէ, դե բնականաբար դավաճանների հետ վարվում են ամենավատ ձևով, պատժում են, եթե երկրների քրեական օրենսգիրքը թույլ է տալիս կախաղան են բարձրացնում, եթե թույլ չի տալիս ցմա դատապարտում են։ Մահ դավաճաններին հասկացությունը դա վերաբերմունքն է հասարակական այդ երևույթի դավաճանության նկատմամբ։ Հիմա այս նույն մեղադրանքը օրինակ առաջադրել են նաև Նարեկ Մալյանին եւ հարց է առաջանում։ Հիմա եթե չի կարելի մահ դավաճաններին բարձրաձայն ասել, իսկ ինչ պետք է ասել, կեցը դավաճանները, ապրեն դավաճանները, ես զարվեք ինչպես դավաճանները, ես դավաճան ցավը տանեմ, ինչ պետք է ասել, որը պետք է լինի, այսինքն սա աբսուրդի ժանրից մի մոտեցում է, որը
Երեք Սուրբ Աթոռում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանը շատ լավ գրառում էր թողել Telegram-յան իր ալիքով, շատ լավ ներկայացնում էր դիկտատորների հոգեվիճակը, նրանց գործնեության տրամաբանությունը եւ վերջում ինչ վաղճանի են արժանանալու։ Կարծես թե շեղումներ չկա, բոլորն էլ այդպեսին են։ Նիկոլ Փաշինյանը նույնպես փոքրիկ դիկտատորիկ է, որը ի տարբերություն շատ այլ դիկտատորիկների պատերազմում պարտվել է խայտառակ, ազգը հասցրել է ողբերգության, երկիրը կապիտուլացրել է, հանձնել է հայրենիքի 1/3-ից 1/4-ը մի հսկայական կտոր։ Եվ այս իրավիճակում նույն Նիկոլ Փաշինյանի այս գործնեությունը ընդամենը մեղադրանքներ առաջադրել, այսպիսի հոդվածներ կարել, պատեպատ տալու եւ անելանելիությունից հարցակվելու ինչ-որ նման մի գործելավոճ է։ Շատ նման պատկերացրեք, որ Արնետը, որ ընկնում է անկյուն, ինչ է անում, հա, մոտավորապես սկսում է աճուձախ ես համաձայն չեմ, Արնետը բավականին խելացի կենթանի է, ես այդպես հարգանքով եմ, ավելի շատ հարգանքով եմ վերաբերվում Արնետների նկատմամբ։ Իմիջալոց դուք մեջ բերեցիք Միքայել Մինասյանի գրառումը, նա այնտեղ շատ հետաքրքիր թեզ կա, ոչ միայն նկարագրում է բռնապետերին եւ նրանց սպասվող ճակատագրերը, այլև պնդում է, որ Նիկոլ Փաշինյանը կրկնօրինակում է Ադրբեջանի բռնապետին, այսինքն Իլհամ Ալիևը իր համար կարծես թե մոդել է, դերային, անձնային մոդել է, որից ինքը վերցնում է օրինակ, կրկնօրինակում է, 2 տարուց ավել է, արդեն 3 տարի է Նիկոլ Փաշինյանը փորձում է գնալ այն ճանապարհով, ինչ ճանապարհով որ գնացել է Իլհամ Ալիևը։ Ուղղակի այստեղ խնդիրն այն է, որ հայերը ադրբեջանցիներ չեն, մեր մշակույթը իրենց մշակույթից տարբեր է, ես չեմ խոսում լավն է թե վատը, հիմա մենք մեղավոր չենք, որ այսպիսին ենք, իրենք մեղավոր չեն, որ այդպիսին են, բայց տարբեր է։ Եվ ի տարբերություն Իլհամ Ալիևի, Նիկոլ Փաշինյանը չունի փող, Նիկոլ Փաշինյանը ունի միակ ռեսուրսը, եթե Իլհամ Ալիևի դա նաֆտադոլարներն են, Նիկոլ Փաշինյանի միակ ռեսուրսը դա սուտն է։ Սուտը կեղծիքը, զրպարտությունը, որով երբևիցե ինչ նա հանրային գործնեությամբ է սկսել զբաղվել, սկսած իր թերթի խմբագիր աշխատելու առաջին օրվանից, վերջացրած մինչև այսօր, երբ որ դեռևս սոսնձված է Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին, այդ նույն զենքերով է փորձում պահել իր իշխանությունը, սուտ, կեղծիք, զրպարտություն։ Եվ Նիկոլ Փաշինյանը, ունի ընդամենը մեկ մեծ ճակերտների մեջ ասած առավելություն, դա այն է, որ արժանապատվության, թասիբի, ինքնասիրության զգացումը մոտը 0 է, բացարձակ չկա, եւ նա չի համաչում սուտ խոսել անգամ իր երեխաների զավակների մոտ։ Ընդ որում այդ ստերը բազմաթիվ անգամ բռնացրել են ԶԼՄ-ները, Facebook-յան ցանցում, չի համաչում, սա կարելի է համարել ճակերտներում նրա միակ առավելությունը, Նիկոլ Փաշինյանը չի համաչում ստել, չի համաչում ստել լկտիաբար։ Իսկ հետաքրքիրը, ամենահետաքրքիրը այստեղ Նիկոլ Փաշինյանից ներքև արդեն այդ ռեպրեսիվ գործիքակազմի տարերն են, օրինակ սկսած քնչականից։ Դրա մասին էի ուզում խոսել, վերադառնանք այսպես ասած մեր ոչխարներին, մեր հոդվածին։ Կես կատակ, կես լուրջ հարց։ Քնչական կոմիտեն խտրական վերաբերմունք է կարծես դրսևորում մնացած մեղադրյալների նկատմամբ, հա, որովհետև ձեր գրառումը օրինակ ամբողջությամբ չեն ցիտել։ Այդ ինչ վերաբերմունք է, ես չեմ հասկանում։ Իմ գրառում չի եղել է հարցազրույց, բայց քրեական գործում ամբողջ հարցազրույցը համարյա թե մոտ 90% բառ առ բառ ստորակետի ճշգրտությամբ այնտեղ արտացոլված է, այնտեղ կա։ Իդեպ, հա, ես խոսել էի Չաուշեսկուների այդ հայտնի ընտանիքի մասին, այո, որոնք գնդակահարվել են ռումինական տրիբունալի դատավճրով, եւ այդ դատավճիրը մինչեւ այսօր որևիցե դատական հատյան չի բեկանել, եւ դա ուժի մեջ է, եւ ընդհանրապես պատմական այսպես զուգահեռ եմ անցկացրել, եւ գտնում եմ նաեւ, որ Նիկոլ Փաշինյանը նույնպես պետք է դատարանի առաջ կանգնի, եւ հայկական դատարանը օրենքի ամբողջ խստությամբ պետք է քննի։ Իդեպ, եթե քնչականի ղեկավարությունը կարծում է, թե հաջորդ իշխանությանը իրենք նույնպես պետք են գալու,
որպես մարդիկ, որոնք ամեն ինչի պատրաստ են։ Այսօր սա է X-ն է իշխանության, ասում է վազելով գնացեք, ես ինչի նկատմամբ, ես ինչ վատ բան արեք, իրանք վազելով գնում են։ Դե ի՞նչ է եղել, որ մենք այդպիսի մարդիկ ենք, հա, մենք վաղը կլինի ուրիշ իշխանություն, կասեմ վազելով գնացեք, ես արեք, կգնանք դա կանենք, մենք պետքական ենք։ Իրանք չարաչար սխալվում են, որովհետև իրենց ծառայությունները հաջորդ իշխանությանը, ով էլ լինի հաջորդ իշխանությունը, պետք չի լինի այդ ծառայությունները շատ պարզ պատճառով, որովհետև եթե մի դատավոր բերենք Ճապոնիայից, մեկին բերենք Նորվեգիայից, մյուսին էլ բերենք Ուրուգվայից, ստեղծենք աշխարհի ամենա այսպես լիբերալ, ամենահումանիստական, ամենաարդար դատարանը, միևնույն է, այդ դատարանը Նիկոլ Փաշինյանին եւ նրա հանցագործների խմբակին ցմահ դատելու է։ Դա պարզ է բոլորի համար, այսինքն ռեպրեսիաների կարիք, որպես այդպեսին չի լինելու, ամեն ինչ այնքան ակնհայտ է, որ քնչականի ղեկավարության այդ ստոր ծառայությունները որևիցը մեկին այլևս պետք չեն գալու։ Եվ իրենք պետք է այդ հույսը չունենան, որ դե մենք հաջորդ իշխանության համար կանենք այն, ինչ որ սրանց համար ենք անում, և դրանով մենք պատասխանատվության չենք ենթարկվի նրա համար, ինչ արել ենք այսօր, չէ։ Պարոնայք պետք է պատրաստ լինեն, որ հաջորդ իշխանության համար իրենք այդ ծառայությունները չեն մատուցելու, ոչ մեկին դա հետաքրքիր չի լինելու, այսօրվա իրենց արածների համար էլ իրենք այնուամենայնիվ եւ հաստատ եւ համոզված եմ, իրենք պատասխանատվություն կրելու են օրենքի ամբողջ խստությամբ։ Արդարության համար եկեք անկեղծ լինենք, ինչու են այդ մարդիկ մտածում, որ հաջորդիվ գալացող իշխանություններին կարող են օգտակար լինել, որովհետեւ մինչ այսօր այդպես է եղել։ Մինչ այսօր մենք տեսնում ենք տարատեսակ պաշտոնյաների, ովքեր որ նախորդ կամ դրանից առաջ զբաղեցրել են իշխանությունների օրոք, զբաղեցրել են ինչ-որ պաշտոններ, անցնում է մեկ ցիկլ և նրանց վերադարձնում են։ Մենք հիմա էլ տեսնում ենք բազմաթիվ պաշտոնյաների, ովքեր ժամանակին զրկվել էին օրինակ գեներալական ուսադիրներից և պաշտոններից և այլն պորտֆելներից, այսօր նրանք վերադառնում են։ Մարդիկ մտածում են, որ մարդկային հատկանիշները, նկատի ունեմ ոչ բարձր որակները, հա, այսինքն միշտ կլինեն ինչ-որ իշխանություններ, թեկուզ ոչ հաջորդի, բայց այն մյուսը։ Երբ որ ստորությունը որպես գործիք ազդեցության և մանիպուլացիա է, միշտ էլ պետք է գալիս, նրանք մտածում են, որ դե միևնույն է կլինեն ու մարդիկ, այնպիսի մարդիկ, ում պետք կգա իրենց ծառայությունը։ Մենք ունեցել ենք նման բաներ, մենք ունեցել ենք բազմաթիվ դրվագներ, երբ որ մարդիկ պատժվել են ոչ թե ըստ օրենքի, իրենց կատարած հանցագործությունների կամ թերացումների համար, այլ ուղղակի հեռացվել են աշխատանքից, արդար դատավճիռ նրանց նկատմամբ ոչ բոլորի նկատմամբ է կատարվել, այդ անկեղծությունը խոստովանելու, որ նման վարվելակերպը հիմնված է նախքին բոլոր այդպիսի չդատապարտված հանցագործների վրա, որոնք որ այսօր վերադառնում են և դառնում են իշխանություն, մենք ինչով ենք երաշխավորում, որ ապագայում բոլոր զանցանքները արժանանալու են համապատասխան պատժի։ Որովհետև եթե մենք ուզում ենք ունենալ լավ երկիր, եթե մենք ուզում ենք ունենանք լավ հասարակություն, անվտանգ երկիր, բարեկեցիկ երկիր, մենք իրոք պետք է գիծը քաշենք և ստեղծենք երկիր նոր խաղի կանոններով, արդար երկիր, ազնիվ երկիր, առանց երեսպաշտության երկիր, և դրա հնարավորությունը մենք հստակ ունենք։ Շատ պարզ բան ասեմ, հա, մենք պետք է կարողանանք այնպիսի երկիր ստեղծել, այնպիսի գիծ քաշել և դրանից այն կողմ ստեղծել այնպիսի մի պետություն, այնպիսի հասարակություն, որը կյանքի օրենքները, կյանքի սովորական օրենքները, բնական իրավունքը հարգում է, այսինքն ծնողը չպետք է թաղի զավակին, ինչ որ տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի օրոք, 5000 ծնող իրենց զավակներին հողին հանձնեց, այլ պետք է հակառակը լինի, կյանքի օրենքներով զավակը պետք է հողին հանձնի իր ծնողին։ Որպեսզի մենք ունենանք լավ երկիր, մենք պետք է լինենք ազնիվ,
պետք է խոսենք եղած պրոբլեմների մասին, խոսենք առանց կոմպլեքսավորվելու անկաշկանդ։ Խնդիրներ եղել են նախկին իշխանության օրոք, խնդիրներ եղել են նախկինի նախկին, նախկինի նախկին, կոմունիստական շրջանում, ցարական շրջաններում, բայց բոլորը ունենալու են։ Եվ ասել, որ գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանից առաջ ամեն ինչ լավ էր, դա նորմալ չի, իհարկե ավելի ամեն ինչ լավ չէ, բայց ամեն ինչ աննորմալ չէ։ Նիկոլ Փաշինյանի օրոքա, որ ամեն ինչ աննորմալ է, բանի բառի ամենաբուն իմաստով, ամեն ինչ աննորմալ է։ Եվ նորից եմ կրկնում, այդ մարդիկ, հա, դուք շատ ճիշտ եք նշում, մտածում եմ, որ ցանկացած իշխանության ժամանակ էլ ստոր մարդկանց, հա, անարժանապատիվ մարդկանց, կիլերների, ճակերտների մեջ ասած, կարիք միշտ լինելու է։ Հա, բոլորի մոտ այն տպավորությունն է, որ այո, օրինակ ֆրանսիական մեծ հեղափոխությունից հետո, երբ որ դահիճը արդեն գժվել էր Սամսոն, այնքան Սամսոնը այնքան էր գլխատումներ իրականացրել եւ իրեն ասում էին ֆրանսիացի հեղափոխականներն, ասում էին, մենք թագավորին գահանկեց ենք արել, ստեղծել ենք նոր թագավորություն, քո թագավորությունը, դահիճ Սամսոն։ Եվ այս մարդկանց թվում է, թե իրենք այս իրենց դահիճական փոքրիկ ծառայությունները միշտ են պետք գալու, թե մենք ուզում ենք ունենալ լավ երկիր, լավ հասարակություն, իսկ մենք դա ունենալու ենք, որովհետև դրա համար ենք ապրում, պայքարում, գործում, մենք պետք է այս երևույթը ուղղակի դեմոնտաժանենք եւ դնենք մի կողմ։ Եվ նորից կրկնվեմ, բայց եթե այս մարդկանց թվում է, թե հաջորդ իշխանությանը իրանք պետք են գալու, որ Նիկոլենց դատեն, չարաչար սխալվում են, որովհետև ցանկացած դատարան, եթե բերենք նորվեգացի դատավորներ, միևնույնն է, Նիկոլենց դատելու են, որովհետև Նիկոլենց հանցանքները այնքան պարզ եւ ակնհայտ է, որ Նիկոլենք պետք է աղոթեն, որ հաջորդ իշխանությունը լինեն այնպիսի մարդիկ, որոնք չբռնեն քրեական օրենսգիրքը, փոխեն, մահապատիժը վերակառուցեն, կանգնեն ու իրենց հենց դրանով, հետին ուժով, հա, տանեն կախաղան բարձրացնեն։ Իրենք պետք է երազեն եւ մոն վառեն դրա համար, որ ցմահ դատվելով իրենցից շատերը այս հանցագործության, այս աղետի համար ուղակի վերջացնեն եւ ավելի ծանր հետևանքներ չլինի։ Հետաքրքիր նաեւ է, որ այ դուք նշեցիք, Նարեկ Մալեյան, բազմաթիվ անուններ ես կարող եմ ասել, տասնյակից ավելի։ Դրա հետ մեկտեղ, քրեական գործերի հարուցման հետ մեկտեղ, որը միանշանակ բոլոր մեղադրյալները դիտարկում են որպես քաղաքական հետապնդում, այդ գրառումները չեն դադարում, մարդիկ չեն լռում, շարունակում են գրել դրա մասին, շարունակում են բարձրաձայն խոսել դրա մասին, այսինքն այս գործիքը չի աշխատում։ Լիլիթ Թումանյան, մենք պետք է հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Մեր երկիրը կապիտուլացրել է Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը հանձնել է Արցախը մի ամբողջ սերունդի արած գործ, մի ամբողջ 5000 հոգու, 7000 մարդ էր զոհվել Արցախ ազատագրելու համար։ Հիմա Նիկոլ Փաշինյանը այս մարդկանց գործը հավասարացրել է զրոյի, հանձնել է Արցախը, կապիտուլացրել է Հայաստանը, հայերի պատիվը, արժանապատվությունը գցել է գետին, առիթը բաց չի թողնում Իլհամ Ալիևի կոշիկները հրապարակայնորեն լիզելու, եւ մեծացրել է երկու անգամ եռաբլուրը 5000-ից ավել երիտասարդ մարդիկ են զոհվել։ Սա Նիկոլ Փաշինյանի արածն է։ Այս արածից հետո Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխան տա եւ իր հանցագործների խմբակը։ Մարդիկ չեն ներում, մարդիկ արդարություն են ակնկալում։ Եթե Նիկոլ Փաշինյանին եւ նրա հանցակիցներին թվում է, թե որոշ ժամանակ հետո մարդիկ մոռանալու են, իրանք էլ մի հատ լողանալու են, անցնի գնա, հետո սկսելու են ասել Սերժներ մեղավոր, Ռոբերտներ մեղավոր, Լևոններ մեղավոր, Դեմիրճան Կարեններ մեղավոր, ի վերջո Անտոն Խաչինյաններ մեղավոր, ի վերջո Ստալիններ մեղավոր, որ Ղարաբաղը 21 թվականին այդպես որոշեց, ու այսպես շարունակ։ Գնալու են հասնել մինչև պապ թագավոր։ Այս տագետների խմբակը միշտ է սիրում այդպես գնա հին դարերի իրենց չիմացած պատմական գիտելիքներով կարդան եւ ապուշապուշ եզրահանգումներ անեն։ Սա ակնհայտ է, սա տեսել են բոլորը։ Եվ եթե իրենց թվում է, թե կարող են սա մարսել, սա անցնել, մարդիկ չեն գրելու, չեն խոսելու, չարաչար սխալվում են։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե պատմությունը ցույց է տալիս, եթե նման գործընթացները
չեն ավարտվում քաղաքական լուծումներով, չեն ունենում քաղաքական լուծումներ, սովորաբար ես չեմ վախենում դա ասել, պատմությունը ասում է, որ սովորաբար նման ստահակները ստանում են տերոր իրենց և իրենց ընտանիքի անդամների նկատմամբ, որևիցե մեկը չի կարող ասել, թե հիմա շատ շատերը ինչ են մտածում։ Եվ եթե չտեսնեն քաղաքական լուծումներ, քաղաքական եզրահանգումներ, ստանալու են տերոր։ Դա քաղաքական բանաձև է, դա պատմականություն է։ Պատմության փորձը դրա մասին է խոսում։ Ես պատմությունը լինելով պատմաբան համ սիրում եմ, համ չեմ սիրում։ Սիրում եմ շատ, որովհետև անցյալում տեղի ունեցող իրադարձությունները, որ կարդում ես, հասկանում ես, շատ բան հասկանում ես այսօրվա մասին և շատ բան վաղվա մասին։ Չեմ սիրում, որովհետև ես կարդում եմ պատմությունը և տեսնում եմ, ոնց այն կտրվում այսօր, և տեսնում եմ դա վաղը, որովհետև պատմությունը ինչպես միշտ աշակերտները փնտրում և երբեք չի գտնում։ Սա պատմականություն է, և օր առաջ պետք է գտնել քաղաքական լուծումներ, չկա քաղաքական լուծումներ, չկա իրավական լուծումներ։ Նիկոլ Փաշինյան իր մաշկի վրա զգալու է քաղաքացու վրեժը, նրա մասին ինչը ինքը խոսում էր, քաղաքացու վրեժը։ Ես վրեժ բառն եմ հատուկ օգտագործում, այն բառը, որը Նիկոլ Փաշինյանը օգտագործում էր ինքը, դա ինքը զգալու է իր մաշկի վրա։ Շնորհակալ եմ մանրամասների համար, հետաքրքիր զրույց ստացեց, ես իհարկե ունեմ շատ ավելի շատ հարցեր, բայց մեր եթերա ժամանակը առայժմ չի լինելու, մենք երկար զրուցենք, օրինակ ընդհանրապես մի բան ասեմ, ակնարկ որպես, թե ինչի մասին կուզեմ հետագայում ձեզ հետ խոսենք, ինձ թվում է դրա առիթը կլինի օրինակ արտահերտ ընտրություններ որպես քաղաքական լուծում, բայց դրա մասին նորից եմ ասում, մենք խոսենք երևի թե մի քիչ ավելի ուշ, մի քանի օր կամ մի քանի շաբաթ անց, երբ որ տեսնենք, որ դրա իրական հավանականությունը կամ ժամկետները արդեն պարզ են։ Մեր սիրով խոսենք, սկզբի համար անոնս անենք, որ դա լուծում չի։ Սփոյլեր ստացվեց։ Շնորհակալ եմ։ Արգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք քաղաքական հասարակական գործիչ Միհրան Հակոբյանի հետ։ Հունվարի 1-ից գույքահարկը թանկացել է, սակայն պատկան մարմինները չեն շտապում ոչ պատշաճ իրազեկել քաղաքացիներին, ոչ էլ հաշվարկել, թե յուրաքանչյուր ոք որքան ավել գումար է վճարելու իր սեփականության դիմաց։ Շտապելով իբրև թե կուլակաթափ անել հարուստներին, ինչպես միշտ, անտեսվեցին հասարակ մարդիկ, ովքեր պատկերացնում եք հարգելի կառավարություն, կարող են աշխատել, կուտակել, սեփական ուժերով բարեկեցիկ ապրելու իրավունք ստանալ։ Սակայն մեր երկրում կարծես թե ամեն բան արվում է միայն մեկ գերագույն նպատակի համար՝ չուշացնելու որոշ մարդկանց պարգևավճարները, իսկ մնացածը բոլորովին էլ կարևոր չեն։ Հունվարի 1-ից հայաստանցիները զգալիորեն ավելի շատ հարկ են վճարելու իրենց անշարժ գույքի համար։ Ըստ հարկային օրենսգրքում կառավարության ընդունած փոփոխությունների, անշարժ գույքի համար գանձվող հարկը այլևս հաշվարկվելու է տվյալ գույքի ոչ թե կադաստրային, այլ շուկայականին մոտարկված արժեքի հիման վրա։ Խնդիրը կարևոր են երկու ուղղությունով։ Առաջինը, որ տնտեսական նշանակության երևույթ է, որովհետև հարկը հավաքելու մեջ չի միայն խնդիրը, կամ հարկի մեծության մեջ չի միայն խնդիրը։ Գույքահարկը որոշակի արտահայտում է նաև տնտեսության մրցունակության, տնտեսական վիճակի, ներդրումների հետ կապված և ընդհանուր բիզնեսի զարգացման հետ կապված նաև կարևոր գործոն է։ Երկրորդ, որ արդեն մենք, երբ որ հարկերը ավելացնում ենք, այդվում նաև գույքահարկի նոր օրենքի պատճառով, քանի որ կադաստրային արժեքները փոխվել են և հաշվարկման մեխանիզմը փոխվում է, գույքահարկը մեծանալու է, բարձրանալու է, և դա գնողունակության անկում կառաջացնի նաև քաղաքացիների շրջանում։ Եվ այսպես ստացվում է այնպես, որ մի կողմից կորչում է գրավչությունը, իսկ մյուս կողմից գնողունակությունը, իսկ որն է նման գործելավոճի բուն նպատակը։ Նպատակը ի՞նչն է։ Նպատակը այստեղ կարող ենք այսպես պատճառաբանել, որ գույքահարկը թվացել է, որ միջև հիմա ցածր է, ընդ որում նախկին օրենքով միջև 3 միլիոն դրամ գույքի արժեք ունեցող գույքահարկը չի հարկվել, հիմա արդեն հարկվելու է, և դրա պատճառով մոտավորապես 548,000 գույքի տեսակներ հայտնվում են գույքահարկի դաշտում, գույքահարկի վճարման դաշտում։ Եվ այստեղ խախտվում է նաև այդ ռեժիմը, բայց ամենակարևորը այն է, որ
Գույքարկի ավելացման պատճառով մենք այո հարվածել ենք նաև այն մարդկանց, ովքեր որ բարձր տեխնոլոգիաների ոլորտի մասնագետ են կամ մենեջերներ են կամ բանկի աշխատողներ են կամ այլ բարձր աշխատավար ստացող ոլորտի մասնագետներ են, որոնք կարող են իրենց բնակարանները ձեռք բերել եւ հիպոթեքով կամ այն որևէ կերպ, եւ հիմա իրենք իրենց բիզնես պլանները անհատական փոխվում են, որտեղ այն ռեժիմը, որով իրենք պետք է մարեին այդ բնակարանի վարձավճարները կապված հիպոթեքի կամ վարկավորման այլ մեխանիզմների հետ փոփոխվում են, քանի որ իրենք դրացիչ գումարներ են սկսելու ավելի մեծ վճարել։ Այսպիսով մոտավորապես 1 միլիոն դոլար արժողության բնակարան ունենալու պարագայում 18-ից 20 տարվա ընթացքում անձը պետությանը վճարելու է տունը կառուցելու ինքնարժեքին հավասար գումար։ Այսինքն մոտավորապես 200,000 դոլարով այդ տունը կառուցեց որպես ինքնարժեք, բայց իր շուկայական գինը 1 միլիոն դոլար է, ասենք թե գույքարկը կստացվի 20 տարում նույն տիպը։ Այսինքն մարդը ոչ մի բան պետությունից չուզելով իր համար ստեղծել է ունեցվածք եւ կառուցել է ինչ-որ տուն կամ ձեռք է բերել բնակարան կամ այլ գույք, ու ինքը սկսում է այնքան գումար վճարել, չգիտես ինչի համար։ Առաջարկվող փոփոխության արդյունքում պետությունը ակնկալում է, որ պոտենցիալը գույքային հարկերի հարկման մոտավորապես 4.3 անգամ առաջարկվող մոտեցման ընդհանուր դեպքում կաճի։ Սա իր հերթին նշանակում է, որ հնարավորություն կընձեռվի համայնքներին, որոնց համար եկամուտների հիմնական աղբյուրը բյուջեների տեսակետից հանդիսանում են հենց գույքային հարկերից ստացող եկամուտները, այդ միջոցներով կկարողանան լուծել իրենց առջև ծառացած խնդիրները։ Հիմա եթե մենք ենթադրենք, որ այդ փողերը կծարսվեն այնպես, որ համայնքներում ծրագրեր կիրականացվեն սուբվենցիոն մոդելներով, ճանապարհաշինության, ջրանցքների կամ ջրի մատակարարման կամ ասենք թե այլ կենտրոնների, որոնք այդ համայնքի զարգացման համար կարևոր են, որոշ չափով կարող են մեզ մխիթարված զգալ, բայց ես կարծում եմ նաև, որ երկրորդ ռիսկը կա, որ այդ փողերը կարող են փոշիացվել, որոնք որ համայնքների բյուջեներում կավելանան, որովհետև չի բացառում, որ իրենք աշխատողներ կավելացնեն արհեստական իրենց համայնքներում, առանց այդ դոտացիայի վրա նստած են մեծ մասը, բայց շատ ուրճացված բյուջեներ են պահում։ Երկրորդը կարող են մեքենայի ծախսեր ավելացնեն, իրենց կաբինետները վերանորոգեն, չգիտեմ, կարող են պարգրեվա վճարներ տալ, այսինքն վստահությունը, որ պետությունը այս հարկերը հավաքելով ստեղծում է նախադրյալներ համայնքների զարգացման համար, դեռևս դա չի երևում։ Հունվարի 1-ից օրենքնուժի մեջ է մտել, բայց մինչ այս պահը տեսանելի չեն հստակ ծրագրերը, թե այդ գումարները կոնկրետ որ ուղություններով են օգտագործվելու եւ որքանով դրանք կուղվեն հասարակության կյանքի բարելավմանը։ Հետևաբար ես կարծում եմ, որ լուծումներից մեկը պետք է լինի այն, որ մանավանդ այս իրավիճակում, երբ որ աղքատությունը ավելանում, գործազրկությունը, բիզնեսի եկամտաբերությունը նվազել է խիստ, մարդիկ հիպոթեքեր են վերցրել, վարկեր են վերցրել, տարբեր արդեն աշխարհգուքի հետ կապված խնդիրների մեջ են ներառվել, հարկավոր է սառեցնել, ուշ չի, որ այս օրենքի կիրառությունը սառեցվի, հետաձգվի, միջև կգան կամ լավ ժամանակներ, կամ ուղղակի նորից վերանայվի օրենքը, որտեղ օրենքի ես էլ եմ կարծում, որ մեջ գաղափարական մի մասը նաև եղել է որոշ հարուստների կամ որոշ մեծահարուստների կամ որոշ օլիգարխների, այսպես ճակերտների մեջ որոշակի ավելի զգայուն ինչ-որ վիճակների բերելու համար, որը որ կարծում եմ, որ պետք չի ամբողջ երկրի տնտեսությունը եւ մարդկանց գնօրնակությունը զոհաբերել անոն այդպիսի փոքր նեղ նպատակների։ Իսկ մինչ այդ գոնե թե թաղապետարաններում պետք է որ լինեին հաշվարկման նոր մեթոդներ, մարդիկ շարունակում են մնալ անտեղյակ այն անակնկալին, որը մատուցողները մի օր անպայման թակելու են իրենց դուռը։ Այսինքն նույնիսկ թաղապետարաններում դեռ կա խնդիր համայնքներում, որ իրենք այդ հաշվարկները արդեն կատարել։ Այսինքն մարդիկ, եթե ուզնան հիմա դունից տեղեկանալ, թե իրենց բնակարանը գինը ինչքան է փոխվում գույքարկի մասով ինչքան է փոխվում իրենց հարկը, այդ պատասխանը դեռ չեն կարողանում տալ։ Այսինքն կան ուղղակի բանաձևային հաշվարկները, օրենքից բխող հաշվարկները, բայց իրական կյանքում դեռ որևէ նաև այդ մասով կոնկրետ որևէ հաշվարկ գոյություն չունի։ Սա էլ աբսուրդ, որ օրենքը արդեն գործող է, բայց մեխանիզմը դեռ դրված չի սեղանի վրա։ Այսպիսով անգամ սեփական ուժերով բարեկեցիկ ապրելու մասին երազելուց առաջ մի պահ պետք է կանգ առնել ու մտածել, որքանով դա վաղը կաշխատի ի վնաս ձեր գրպանի ու ձեր իսկ պատկերացրած լուսավոր ապագայի, ու մինչև մտքերով գնում ես հեռուն, ակամայից հիշում ես հայտնի ֆիլմը։ Ախպեր ջան, մաքուր այդ ֆանտանը։ Մաքուր։ Մարդը հազս կտրեց կնիկը ջուրս։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, ԱրմՆյուզ։
Պատերազմի ավարտից անցել է գրեթե 4 ամիս։ Շատերի համար այս ժամանակը բավարար էր իրականության հետ հաշտվելու, բանականությանը բթացնելու և ապրելու համար։ Շատերն էլ չեն հաշտվում պատերազմի կորուստների, զոհերի, ստորացած արժանապատվության հետ, բայց հասարակության մեջ կա նաև մի հատված, որը պատերազմի օրերին էլ էր և այսօր էլ ապրում է զուգահեռ իրականության մեջ։ Ինչևէ, կյանք շարունակվում է ամեն օր մեր շուրջ տեղի ունեցած իրադարձությունները, դա ապացուցում է։ Ամփոփենք շաբաթվա դեպքերը, ուշագրավ դեպքերը և իրադարձությունները մեկ տեսանյութով։ Ինչպես վերջին շրջանում, այս շաբաթ եւս բողոքի ակցիաների պակաս չզգացվեց։ Արցախյան պատերազմին մասնակցած կամավորներն ու աշխարազորայինները բողոքի ակցիային իրականացնում պաշտպանության նախարարության դիմաց, պահանջելով իրենց հասանելիք փոխհատուցումը։ Ու մեր պահանջը արդարա պետք է լիովին բավարարվի, որովհետև ոչ մեկ իրավունք չունի, ասենք, այդտեղ տակ տեղ նստի, ու այստեղ երբ որ այդ ամեն ինչ տեսել են, այդ ասենք մահը իրանց աչքերի առաջ տեսել են, այդ սնարյադների, այդ ամեն ինչը, այդ որ տեսել են, ասենք չեն կարա այս մարդիկ իրենց պատասխանը տան, էլի որ իրանք իրավունք չունեն ուղղակի անտարբեր ձևով վերաբերվելու այս մարդկանց ու արհամարելու, ասենք արհամարված պիտի լինեն միայն իրանք, ովքեր կարան փորձեն մեզ արհամարեն։ Բողոքի ակցիաներ էին նաև կառավարության դիմաց, Արցախի Քաշաթաղի շրջանի բնակիչներն էին, կառավարությունից պահանջում էին ապրելու տեղ, որովհետև տարհանվելու համար ունեցել են ընդամենը 2 ժամ և ոչինչ չեն հասցրել վերցնել իրենց հետ։ Ինչ որ մի հատ երաշխիք, ինչ որ մի հատ կարգավիճակ տան, ասեն, կամ ես շատ եմ իմանում, կամ Հայաստանում, կամ Ղարաբաղում, կամ ինչ որ միտեղ, ասեն, ձեր վերջը էսա, վերջ, ապրեք, ստեղծեք, բայց ոչ մեկը ոչ մի բան չի ասում, անհայտ մի հատ մեծ հարցականի տակ է, այսօր Ղարաբաղի կամ մեր, այսպես ասած, էվակուացված շրջանների տարհանված ժողովուրդների վիճակը։ Կառավարության դիմաց երկիրը եմի լրագրող Լիանա Սարգսյանը ներկայացրել էր Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում ելույթից Շուշիի մասին հայտարարությունը գրավոր, ինչպես Երաբլուրում լրագրողի հարցինի պատասխան պահանջել էր Նիկոլ Փաշինյանը։ Այստեղ հստակ գրված է, որ վարչապետը հարցադրում է անում 90%-ով ադրբեջանցիներով բնակեցված Շուշի քաղաքը հայկական է։ Այսինքն մեր հարգելի վարչապետը կասկածի տակ է դնում Շուշիի հայկականություն լինելու հանգամանքը։ Ներքևում հարցադրում նարված է և խնդրում եմ, որպեսի վարչապետը իջնի և ուղիղ եթերում հարգելի գործընկերներ ձեր ներկայությամբ պատասխանի Շուշին ադրբեջանական է թե հայկական։ Պաստառը, որի վրա գրված էր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, քաշաթաղցիները պատրեցին, նույնիսկ չկարդալով, թե վրան ինչ է գրված։ Ես կզարկեմ ձեզ գնի։ Ոչ մեկը դիմավորությունի մեզ նկարդ։ Վարչապետնի հարկե չի չավ, բայց պատասխանեց հաջորդ օրը Facebook-յան լայվով։ 7 րոպե տևողությամբ տեսանյութում այդպես էլ հստակ պատասխան չտվեց լրագրողի հարցին։ Խոսքը իր կարգավիճակի, ընդհանրիկ կարգավիճակի մասին է, ոչ թե ծագումնաբանության։ Իսկ մենք այստեղ պատմական հարց չենք քննարկել, թե Շուշին ով է հիմնադրել, ովքեր են ապրել Շուշիում 20-րդ դարի սկզբին, այլ քննարկել ենք մի շատ կոնկրետ իրավիճակ, երբ որ պատերազմի կանգնեցնելու նախապայման պայման է առաջադրվել ադրբեջանցի փախստականների վերադարձը Շուշի 92 թվականին առկա ժողովրդագրական իրավիճակի և ստատուս քվոյի համապատասխան։ Ինչ է իմ կարծիքով, որևէ կերպ չէր կարելի համարել, որ 96% ադրբեջանական բնակչություն կա Շուշիում, առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման, և մենք կարող ենք ասել, որ այն գտնվում է հայկական վերահսկողության ներքո։ Արցախի կարգավիճակին անդրադարձավ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևը, նշելով, որ դրա մասին խոսելը դեռ վաղ է։ Նա հիշեցրեց, որ Հայաստանը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, չգիտես ինչու նրանք մոռանում են այդ մասին, հետևաբար ավելի լավ է կարգավիճակի հարցը թողնել հետագայի համար, հավելեց Մեդվեդևը։ Մինչ Արցախի կարգավիճակի հարցն անորոշ ժամանակով հետաձգվում է, Ադրբեջանն ակտիվ տեղավորվում է Հայաստանի սահմաններից ներս։ Կապան քաղաքից ճակատեն ու մի շարք այլ գյուղեր տանող ճանապարհներին ադրբեջանցիները տեղադրել են «Բարի գալուստ Ադրբեջան» գրառումով ցուցանակ ու ադրբեջանական դրոշներ։
Իսկ աղդամի շրջանում հունվարի 30-ից սկսել է աշխատել հրադադարի ռեժիմի վերահսկման ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը, որտեղ ընդգրկված են 60 ռուս և 60 թուրք զինծառայողներ։ Դիտարկումն իրականացվելու է նաև անօթաչու թռչող սարքերի օգնությամբ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի տվյալներով 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև 2021 թվականի հունվարի 28-ն ընկած ժամանակահատվածում արձանագրվել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից 72 քաղաքացիական անձանց սպանության դեպք, որից 41-ը թիրախային հարվածների հետևանքով, 31-ը գերեվարման մեջ։ Մինչ Ադրբեջանը շարունակում է հակահայկական գործունեությունը, Հայաստանի իշխանություններն ու դրանց առանձին ներկայացուցիչներ հավասարության նշան են դնում պատերազմ սկսած 5000-ից ավելի զոհերի պատճառ դարձած և Արցախի 80%-ը զավթած Ադրբեջանի ու Հայաստանի միջև։ Իմ քայլականներն ու այս իշխանությունը Արցախի կապիտուլյացիայի փաստաթուղթ ստորագրելուց հետո էլ շարունակում են ջուր լցնել ադրբեջանական ջրաղացին, առաջ տանել ադրբեջանաթուրքական թեզերն ու գաղափարները, մինչև վերջ ծնկի գալով թշնամու դիմաց։ Օրենքին մարմնում նստած են այսպիսի թրքասեր, թրքահաճ, թրքամոլ պատգամավորներ, որոնք կասկածի տակ են դնում հայոց պատմությունը, հայոց պատմության իսկությունը, ջրաղացին թուրքի ջուր են լցնում, մեզ հանում են պատմության կեղծարարներ, հաջոյանում են թուրքերին, ինչի են եկել մեր հարկերի հաշվին, աշխատավարձ ստանում, հսկայական պարգևավճար ստանում, որ մեր երկիրը վաճառ է։ Ի տարբերություն հասարակության պայքարող ու չհաշտվող հատվածի Զվարթնոց օդանավակայանում հավաքվել էին երկրից հեռացող մարդիկ։ Փետրվարի 1-ից կորոնավիրուսի բացասական թեստի առկայության դեպքում քաղաքացիները կարող են մեկնել Ռուսաստանի Դաշնություն։ Փետրվարի 1-ից փաստացի սկսվեց Հայաստանի նորագույն պատմության ամենամեծ գաղթը։ Էս ինչ ղեկավարությունն է։ Տարերենք, մուծերենք, եկերենք միազմա թրիչ չկա, մեր գումարով է տալու։ Մենք պարտք ենք արել, տոկոսով վերցրենք այդ փողերով է տալու։ Հարությունը Եթե տան, իմ տոմսա տան, փողը տան, ես թողեմ մեթամ, չեմ ուզում, Հայաստան մնալու տեղա, որ մնմենք, սա ազին թալանեցին, սպանեցին, մորդեցին, սա։ Լավորից դուրս չեն գալիս տեղ։ Այ վատ ապրելուց են դուրս գալիս։ Այդուցալ իմ տոնես պետուց ստեցեն։ Տոնես ղեկավարությունը մեր փողերը տվեք։ Փողերս աշխատենք ստե, պայենք էսի։ Ոչ թե տան դուրս է։ Իդեպ փետրվարի 3-ից 8-ը Մոսկվայում կգտնվի նաև Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը նրան թույլատրել է մեկնել Հայաստանից։ Մինչ մեկնումը տեղի է ունեցել Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Արթուր Վանեցյանի, Իշխան Սաղաթելյանի, Գագիկ Ծառուկյանի և Վազգեն Մանուկյանի հանդիպումը։ Օրակարգում եղել է հայրենիքի փրկության շարժման առաջիկա գործունեությունը։ Աննա Դեմիրճյան, Մարի Մանուկյան, ԱրմՆյուզ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը իր առաջին այցն է կատարել Պետդեպ, որտեղ հանդես է եկել ծրագրային ելույթով։ Նա ընտրել է ոչ թե Պենտագոնը կամ կենտրոնական հետախուզական վարչությունը, այլ Պետդեպարտամենտը, ինչը ընդգծում է իր նախընտրական խոստումը՝ վերադարձնել ամերիկան գլոբալ սեղանի գլխին հենց դիվանագիտության միջոցով։ Diplomacy is back at the center of our foreign policy. Դարձել է դիվանագիտությունը, վերադարձել է, ասել է Բայդենը։ Մենք պետք է դիմավորենք գլոբալ մարտահրավերների արագացման այս նոր պահը, համաճարակից մինչև կլիմայական ճգնաժամ և միջուկային զենքի տարածում, ինչը կարող են լուծել միայն այն երկրները, որոնք համատեղ աշխատում են ընդհանուր գործի համար, ասել է նա։ Դա պետք է սկսվի դիվանագիտությունից, որը հիմնված է Ամերիկայի ամենանվիրական ժողովրդավարական արժեքների վրա՝ ազատության պաշտպանություն, հնարավորությունների պաշտպանություն, համընդհանուր իրավունքների պաշտպանություն, օրենքի գերակայության հանդեպ հարգանք, արժանապատիվ վերաբերմունք յուրաքանչյուր մարդու հանդեպ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, թե Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին նախազգուշացրել է, որ անցել են այն օրերը, երբ Միացյալ Նահանգները ճկվում էր Ռուսաստանի ագրեսիայի առջև։ Նա նաև կոչ է արել Ռուսաստանին ազատել բլոգեր Ալեքսեյ Նավալնուն, ավելացնելով, որ մենք առանց հետապնդելու և առանց հապաղելու կբարձրացնենք
գինը Ռուսաստանի համար։ Բայդենը ընդհանուր գծերով նախանշել է արտաքին քաղաքական մի շարք նախաձեռնություններ, այդ թվում Միացյալ Նահանգների զինված ուժերի գլոբալ վերանայում, Եմենում Սաուդյան Արաբիայի գլխավորած հարձակման ռազմական աջակցության դադարեցում եւ այս ամենի մասին առավել մանրամասն մասնավորապես Հայաստանին վերաբերող հատվածում զրուցելու ենք հայաց քվելուցական կենտրոնի տնօրեն միջազգային հարցերով փորձագետ Աննա Կարապետյանի հետ։ Բարևություն։ Բարևություն։ Մենք լսեցինք Եմեն, Միանմա անդրադարձել էր նաև Միանմայի հեղաշրջմանը, պահանջելով, որ զինվորականները, Բայդենի իշխանությունները ազատ են իշխանություններին, որոնց ձերբակալել են, եւ այլն եւ այլն, մեզ անդրադարձել է։ Ոչ, ընդհանուր առմամբ մեր տարածաշրջանին եւ առանձին նաեւ Արցախյան հակամարտությանը կամ Հայաստանին անդրադարձ չկա։ Իսկ Թուրքիային։ Չէ, Թուրքիային նույնպես անդրադարձ չկա, կա անդրադարձ գլոբալ դերակատարներին, այսինքն Ռուսաստանի Դաշնությանը, Չինաստանին, ընդհանուր աշխարհում ԱՄՆ-ի դերակատարմանը։ Ընդհանուր առմամբ հիմնական կարգախոսը հենց այն է, որ Միացյալ Նահանգները վերադառնում է, այսինքն եթե Թրամփը իր ամբողջ քաղաքականությունը թե արտաքին թե ներքին կառուցում էր նրա վրա, որ առաջինը Ամերիկան է, այսինքն մենք առաջինը ուշադրությունը դարձնելու ենք ներքին խնդիրներին, Բայդենը հայտարարում է, որ Միացյալ Նահանգները վերադառնում է բոլոր տարածաշրջաններ, բոլոր օրակարգեր, Միացյալ Նահանգները վերականգնելու է իր հեղինակությունը, իր դերը, իր գերակայությունը եւ իր բոլոր գործընկերների հետ կարգավորելու է հարաբերությունները եւ Միացյալ ջահանգերով պայքարելու են ժողովրդավարական արժեքների համար։ Շատ պետությունների համար այդ նախադասությունը նշանակում է միջամտություն, այսինքն կամ միջամտության սպառնալիք ու էքսպանսիա, որին նրանք դիմադրելու են, այդ թվում Ռուսաստանը։ Չգիտեմ Չինաստանը ինչպես կվարվի, որովհետև վերջերս ռուս-չինական տանդեմը ավելի էր ամրապնդվել, պարզ է, որ կփորձեն դա էլ կոտրել։ Իհարկե Ջեն Պսակին ասել էր նրա մասին, իրեն հարց տվեցին, Բասրա մասին, Բանրա մասին ինչ չի խոսել, ասել է, դե սա ծրագրային ելույթ չէ իրականում, նա դեռ ժամանակ ունենա բացելու ամբողջական իր ծրագրային վեկտորները եւ կհետևենք տեսնենք, թե մեզ համար ինչ է կարևոր՝ Իրան, Թուրքիա, ռուս-չինական հարաբերություններ, որովհետեւ այդ ամենը անդրադառնալու է մեր վրա, եւ այնուամենայնիվ կան սպասելիքներ։ Հիմա, եթե ինքը ասում է, որ ժողովրդավարական արժեքներ, ես այդ բառից արդեն վախենում եմ, որովհետև ժողովրդավարական արժեքներով եկած իշխանությունները ես արդեն տեսնում եմ ինչ են անում, թե ոնց են այդ նույն արժեքները ոտնակոխ անում, թե ոնց են օրենքի գերակայության սկզբունքով, հա, Բայդենն էլ է ասում, օրենքի գերակայություն, ես տեսնում եմ ինչ են անում օրենքի հետ մեր երկրում, եթե սա է առաջնահերթությունը, Աստված պահի մեր երկիրը ինչ է լինելու։ Գլոբալից մասնավորենք դեպի Հայաստան, մենք տեսնում ենք, որ Չինաստանի հետ լարվածությունը Թրամփի օրոքել կար եւ հիմա էլ պահպանվելու է, շարունակվելու է, որովհետեւ Բայդենը Չինաստանը հայտարարում է իր հիմնական մրցակից եւ այդ թվում հայտարարվեց, որ մի շարք ոլորտների ֆինանսավորումը մեծացնելու է, որպեսզի Չինաստանի հետ մրցակցությունը շարունակեն։ Ռուսաստանի հետ մենք տեսնում ենք, որ կոնֆրոնտացիան ակնհայտորեն ուժեղանալու է, այսինքն մի կողմից Միացյալ Նահանգները վերադառնում է միջազգային այն պայմանագրերին, որոնք ունեն Ռուսաստանի հետ, այդ զենքերի սահմանա պակման հետ կապված, սակայն Ռուսաստանի հետ հռետորաբանությունը արդեն իսկ Նավալնի հարցով կոչանելը, պահանջ դնելը Ռուսաստանի առաջ, սպառնալը, որ մենք այլևս չենք ճկվելու, որ մենք պայքարելու ենք, ցույց է տալիս, որ Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև լարվածությունը պահպանվելու եւ շարունակվելու է։ Եվ միջամտությունը կա, պահանջել, որ որևէ երկրում ինչ-որ մեկին բաց թողնեն, դա ներքին գործերի միջամտությունը բացահայտ։ Այո, այսինքն այստեղ ռետորաբանությունը դեռևս աճելու է։ Եվ եթե անդրադառնանք արդեն մեր տարածաշրջանի, սա ինչ-որ չափով նաեւ կախված է Ռուսաստանի հետ նրանց մրցակցությունից եւ պայքարից, որովհետև Միացյալ Նահանգները հայտարարում է, որ բոլոր տարածաշրջաններում իրենք պետք է իրենց հեղինակությունն ու ներգրավվածությունը վերականգնեն։ Սա նշանակում է, որ նաև մեր տարածաշրջանում ամենտեղ գործիքակազմը տարբեր է լինելու, այսինքն սկսած նրանից, որ նա հայտարարեց, որ մենք դադարեցնում ենք Գերմանիայի ձորքերի դուրսբերումը եւ ՆԱՏՕ-ի հետ ավելի սերտ ենք համագործակցելու, այսինքն որոշ դեպքերում իրենց ռազմական անմիջական ներկայությամբ, որոշ դեպքերում դիվանագիտության միջոցով եւ հատկապես դիվանագիտության վրա Բայդենը բավական մեծ շեշտադրում կատարեց։
մեր դեպքում միանշանակ չենք կարող դեռևս ասել, այսինքն ինչպես դուք նշեցիք, ծրագիրը լիարժեք բացված չէ, սակայն մեր տարածաշրջանում ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները փորձելու է վերականգնել իր դերակատարումը։ Արցախյան հակամարտության համատեքստում մենք տեսանք, որ թե Թրամփի քաղաքականության պայմանավորված, թե նախընտրական գործընթացներով Միացյալ Նահանգները պասիվացել են եւ ակտիվ դերակատարումը անցել է Ռուսաստանի Դաշնությանը, պետք է ակնկալել, որ Միացյալ Նահանգները ակտիվանալու են եւ այստեղ զարգացումները բավական բարդ կարող են լինել։ Կարող եմ ենթադրություն անել, որ եթե հակադրումը Ռուսաստանի հետ ուժեղանալու է, ուժեղանալու է նաև մեր տարածաշրջանում եւ նաեւ Ղարաբաղյան արցի կարգավորման վերաբերյալ, ենթադրում եմ։ Եվ գնա հակադրումը նաեւ այդ գծով, Ռուսաստանն ասում է, հիմա պետք չի խոսել Ղարաբաղի կարգավիճակի մասին, ամերիկան ֆրա եւ ասի, հենց հիմա ճանաչում եմ։ Տեսեք, Արցախյան հակամարտության գործընթացը կարգավորման եւ այդ միջնորդական ձևաչափը մշտապես եղել է այն քիչ ձևաչափերից մեկը, որտեղ Միացյալ Նահանգները, Արևմուտքը եւ Ռուսաստանը արդյունավետ համագործակցել են։ Սակայն այսօր իրավիճակը փոխված է, որովհետեւ նրանք միշտ համագործակցել են, Ռուսաստանը միշտ որոշակի ավելի ակտիվ ներգրավում է ունեցել, բայց նման տարբերություն ներգրավման, այդ թվում խաղաղապահների ներկայության, բնականաբար չի եղել։ Եւ այսօր բալանսները իօքուտ Ռուսաստանի խիստ խախտված են։ Ինչպես է Միացյալ Նահանգները փորձելու վերականգնել այդ բալանսը։ Պիտի ինչ-որ բան խոստանա հայերին, որովհետեւ հայերն են դուժած։ Պիտի ինչ-որ բան խոստանա, կամ պիտի ինչ-որ ձևով ճնշում գործադրի Թուրքիայի վրա, քողարկված սիրաշահելով Հայաստանը։ Այսինքն գործիքակազմը կարող է լինել կոնստրուկտիվից մինչև դեստրուկտիվ, ելնելով այդտեղ արդեն շատ բան կախված է լինելու նրանից, թե ինչպես Հայաստանը կդիրքավորվի եւ ինչպեսի քաղաքականություն մենք կորթեգրենք։ Եթե անդրադառնամ ձեր հարցին այդ կարգավիճակի հետ կապված, այդ հակադրությունը մենք այսօր արդեն իսկ տեսնում ենք, նույնիսկ մինչև Բայդենի հայտարարությունը, երբ Ռուսաստանի Դաշնությունը թե նախագահի մակարդակով, թե այս շաբաթ անվտանգության խորհրդի փոխնախագահի մակարդակով Դմիտրի Մեդվեդևը հայտարարեց, որ կարգավիճակի հարցը կա, բայց այսօր դրան անդրադառնալ հարկավոր չէ, որովհետև այդտեղ լարվածությունը մեծ է, կարող է պայթյուն լինել եւ այլն եւ այլն։ Ի հակադրում դրա մենք լսում ենք Եվրոպայից, Եվրախորհրդարանի Պաշտոնյանի կողմից հայտարարություններ, որ կարգավիճակի հարցի շուրջ բանակցությունները նույնքան հրատապ են, ինչպես եղել են միշտ։ Մենք տեսել ենք նույն Միացյալ Նահանգների դեսպանի հոդվածը, որտեղ նա նշում է, որ կարգավիճակի հարցը կարևոր է եւ այն պետք է բանակցվի։ Այսինքն այստեղ նրանց միավորողը այն է, որ նրանք բոլորը արձանագրում են, որ կարգավիճակի հարցը լուծված չէ եւ ենթակա է լուծման, բայց մոտեցումները տարբերվում են։ Եվ այո, գուցե այդ նույն Միացյալ Նահանգների ակտիվ ներգրավումը ի դեմս նրա լինի, որ գուցե չի ճանաչի միանգամից Արցախ անկախությունը, բայց կակտիվացնի ջանքերը, ճնշումը, այդ թվում Ադրբեջանի վրա առաջին հերթին, որպեսզի սկսվեն բանակցություններ կարգավիճակի հարցի շուրջ։ Նվազագույնը ճնշում կարող է գործադրել օրինակ Ադրբեջանի վրա, պահանջելով բոլոր գերիներին վերադարձնել, դա 10-0 է լինելու։ Օրինակ նույն Ռուսաստանի նկատմամբ, որովհետև ես չգիտեմ, Ռուսաստանը կարող է թե չի կարող, ուզում է թե չի ուզում, թե ձգձգում է, ով է ձգձում, ես չգիտեմ, բայց առայժմ մեր գերիները չեն վերադարձվել։ Եվրոպայի միեդի միջանկյալ միջոցը չի կատարվում։ Միեդը պահանջում է հրապարակել գոնե հստակեցնել անունները, չի անում։ Ամերիկան դա կարող է անել։ Չի բացառվում, որ նաև այդ հարցում Ամերիկան փորձի ցույց տալ, որ նա կարող է անել ավելին, քան Ռուսաստանի Դաշնությունը։ Այստեղ կրկին եմ նշում, ամեն ինչ կախված է նրանից, թե ինչպես մենք, որքանով մենք կկարողանանք հստակ սահմանել մենք ինչ ենք ակնկալում, բայց այստեղ նաև մյուս ծայրահեղության եւ վտանգը կա, որ այսօրվա իշխանությունը առաջին հերթին կարող է ոչ թե երկրի շահերի համար, բանակցային գործընթացի համար ինչ որ կարևոր գերակայություններ առաջ մղել, այլ սեփական իշխանությունը պահպանելու համար սեփական օրակարգ առաջ մղել, այդ թվում այդ արտաքին քաղաքական վեկտորին ինչ որ փոփոխություններ առաջարկել Միացյալ Նահանգներին, փորձել սիրաշահել եւ ներգրավել, իդեմս մեզ ներգրավել Միացյալ Նահանգներին վերստրուկը եւ այլևս ընկերություն չանել Ռուսաստանի հետ։ Ինչ գիտենք, գուցե։ Այսինքն նույնիսկ Արցախյան հակամարտության պարագայում այսօր Ռուսաստանի դերակատարումը այնքան մեծ է եւ այնքան կարեւոր, որ եթե Հայաստանի իշխանությունները փորձեն Միացյալ Նահանգներին շատ արագ այդ բոլոր օգուտները քաղելու համար միանգամից Միացյալ Նահանգներին հրավիրողը լինեն այստեղ, մենք շատ մեծ խնդիրներ կարող ենք ունենալ։ Այսինքն այո, հնարավորություններ ստեղծվում են, բայց կան նաեւ մարտահրավերներ եւ այստեղ պետք է շատ նուրբ դիվանագիտություն, որը այդ ամենից կփորձի օգտվել, բայց Ռուսաստանի հետ սերտ եւ թափանցիկ աշխատելով, ոչ թե իհաշիվ Ռուսաստանի Դաշնության շահերի։ Այն բոլոր դեպքերում, երբ որ փորձ է արվելու
մեկը մյուսի փոխարեն անել եւ նրան բախման վրա խաղալ, մենք մեր համար խնդիրներ ենք ստեղծելու։ Մեր դիվանագիտությունը պետք է հիմնված լինի այդ օգուտները համատեղելու եւ ոչ թե բախումների վրա խաղալու։ Բայց դրա համար մեր դիվանագիտությունը պիտի համահունչ լինի մեր իշխանության հետ, որովհետեւ ակնհայտ է վերջին իրադարձությունները, իհարկե դա ոչ պաշտոնական տեղեկատվություն է եւ հաստատված չէ, բայց կան լուրեր, որ հակասություն կա մեր դիվանագիտական գերատեսչության եւ գլխավոր գերագույնի միջեւ, որովհետեւ դիվանագիտական գերատեսչությունը հասկանալով այդ նրբությունները գուցե ինչ որ բաներ փորձում անել կամ ինչ որ հայտարարություններ, որոնք որ հետո փախարակվում են եւ քննադատվում են եւ իշխանությունը դժգոհություններ է արտահայտում։ Այսինքն անգամ այստեղ չկա միասնական ընդհանուր մոտեցում, որովհետև մասնագիտական գիտելիքները եւ գերագույնի ցանկությունները դա երկու տարբեր մոլորակներ են։ Այդ ամենի մասին մենք հստակ դատողություններ բնականաբար անել չենք կարող, քանի դեռ հստակ չէ տեղեկատվությունը, սակայն մեկ բան ակնհայտ է, որ այսօր իրավիճակը գնալով ավելի ու ավելի լուրջ է դառնում, եւ այդ թվում մենք կարող ենք շատ ավելի լուրջ խնդիրներ ունենալ կամ կարող ենք ստանալ հնարավորություններ մեր խնդիրները լուծելու, բայց այս իշխանությունը այսօրվա իր վիճակով ընդունակ չէ դա անել, եւ ինչպես նախկին մենք նշում, այնպես էլ այսօր օր ավել պաշտոնավարում այս իշխանությունների մեզ համար նորանոր խնդիրներ է ստեղծում։ Ես մի հարց էլ ունեմ, ես թույլ կտամ ոչ մասնագիտական ձևակերպում, փողոցային այսպես ասած ձևակերպում, ասում եմ, որ Բայդենը չի սիրում Թուրքիային, դա այդպես է։ Չենք կարող միանշանակ որևէ բան ասել։ Ինչի վրա են հիմնված նման կարծիքները։ Չեմ կարող ասել անկեղծ ասած, բայց ամեն դեպքում Միացյալ Նահանգները այն դերակատարն է, որը սիրելով եւ չսիրելով ինչ որ քաղաքականություն չի կառուցում։ Միաց Թուրքիան ունի շատ լուրջ տարածաշրջանային դերակատարում, այսօր էլ ավելի է մեծացնում Թուրքիան իր դերակատարումը։ Միացյալ Նահանգները մշտապես եղել են Թուրքիայի համար դաշնակից, ճիշտ է, հարաբերությունները տատանումներ են ունեցել, բայց այսօր առավել եւս այսօր մենք տեսնում ենք, որ Թուրքիան Ռուսաստանի հետ բավական արդյունավետ համագործակցում է, եւ Միացյալ Նահանգները առավել եւս եթե ակտիվացնում է իր դերակատարումը բոլոր տարածաշրջաններում, չի կարող դրան խանդով չվերաբերվել եւ հետեւաբար փորձի անելու մտրակի եւ բլիթի քաղաքականությամբ Թուրքիային վերադարձնել իր ուղին, իր ծիրը։ Հետեւաբար Թուրքիայի հետ նրանք աշխատելու են եւ աշխատելու են բավական լայն գործիքակազմով։ Ես չգիտեմ, թե մենք ինչ ենք անելու եւ ոնց ենք աշխատելու, մեզ մնում է միայն հետեւել, որովհետեւ մենք ունենք պատկերացում, թե որն է ճիշտը եւ որն է արդյունավետը, մենք ունենք պատկերացում, թե որն է վտանգավորը, բայց ցավոք այդ պատկերացումները չեն դրվում պետական գործողությունների հիմքում եւ այդ մասնագիտական գիտելիքները առայժմ որևէ մեկին պետք չեն իշխանությունում։ Ամեն դեպքում շնորհակալ եմ, որ մեր հեռուստադիտողների համար դուք մեկնաբանեցիք այն իջնանց հետաքրքիրը, որտեղ շատ կարևոր է, որ հանրությունը, եթե իշխանությունը չի պատկերացնում, ապա գոնե հանրությունը պատկերացնի, թե ուր ենք գնում, ինչից ենք զրկվում եւ ինչ վտանգների առջև ենք։ Մենք զրուցում էինք Հայացք վելուցական կենտրոնի տնօրեն, միջազգային հարցերով փորձագետ Աննա Կարապետյանի հետ։